Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները։ Ձեզ հետ եմ ես, Ֆորիս Մուրազին, այս պահին իմ հյուրն է ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրամյանը։ Բարև ձեզ, պարոն Աբրամյան, շնորհակալ եմ իր ավերն ընդունելու համար։ Դուք զբաղվում եք պաշտպանության հարցերով և համիջապես կարծեմ պետք է գնահատել համար պաշտպանության և անվտանգության հետ կապ ունի գերիներ մենք վերցրեցինք։ Կարելի համար իրենք հանցագործ լինեին, սահման էին հատել և ձերբակալվեցին իշխանությունները, շատ հանգիստ հանձնեցին առանց որևէ բացատրության, և սա այն պարագայում է, որ իշխանությունները պահանջում են կամ հայտարարում են, որ առաջնագծում զինվորների իրենց պարտավորությունները չեն կատարում, այս դեպքում կատարվեց պարտավորությունը, մեսիջը ո՞րն է առաջնագծում կանգնած զինվորի, որ դուք ձեր կյանքը կարող եք վտանգել և ձերբակալել հանցագործների սահմանախախտերին, իրենք քաղաքական իշխանությունը կարող է հանձնել։ Հասցրեցիք հասկանալ, ինչու վերադարձեցին ադրբեջանցիներին։ Տեսեք, այս տեսանկյունից երկու հիմնական խնդիր կա։ Առաջինը տեղ ունեցած միջադեպ և համապատասխան մարմինների կողմից ոչ օպերատիվ տեղեկատվության ներկայացում, որովհետև դրա հետ կապված ինֆորմացիան ներկայացվեց միջադեպից երկու օր անց, երբ միջև այդ հրապարակվել էին այդ ադրբեջանցիների լուսանկարները, նույնիսկ տեսանյութ հրապարակվեց, նաև ձեր կայքում այդ հրապարակումը եղավ, և այս ընթացքում իշխանությունը միայն երկու օր հետո ոչ ամբողջական ձևով ներկայացրեց բավականին թույլ տեքստ, ինչը քաղաքական, ինչու՞ չէ, պետական քարոշական տեսանկյունից բավական ուներ թույլ նշանակություն, պետական քարոշության ասելով նկատում եմ արտաքին սպառնալիքներին ուղված քարոշությունը, և երկրորդ խնդիրը կապված է բուն միջադեպի հետ, որպես ռազմական առումով միջադեպ։ Եթե գանք հակառակ կողմից, ինչ տեղի կունենար, եթե մեր երկու զինծառայողները որևէ պայմաններում հայտնվեն ադրբեջանական կողմը, կտանքներ, խոշտանգումներ, չի բացառվում նաև ֆիզիկական մարդկանց առումով կյանքի զրկում և այլն և այլն, գար հաջորդ փուլը օրերով այդ մարդկանց տեղում հարցումներ, տարբեր ընթացակարգերով անցումներ, ադրբեջանի կողմից քաղաքական ամենատարբեր բնույթի նպատակներով այդ մարդկանց օգտագործում բարեզբուն իմաստով, և վերջում, երբ որ դրա նշանակությունը արդեն կորցներ, ինչ-որ բանի դիմաց կծախեին, որպես այդպիսին գործընթացը նկատում եմ ծախելու, երրորդ չորրորդ կողմերին, այլ ոչ թե Հայաստանին։ Հիմա ինչ արեց Հայաստանը։ Նախ հանգամանքը չներկայացվեց, դիվերսիա տեղ ունեցել, սահմանախախտում ասված ինչ են ես ներկայացնում, որտեղ եթե նույնիսկ մառախուղի պատճառով սահման են հատել և հայտնվել են մեր կողմից վերահսկողության տարած, դա սահմանախախտում է։ Կադրի դերում ամենավին մառախուղ չկար էլ տարածքում։ Երկրորդ հանգամանքը գալիս է, եղել է միջադեպ, եղել է, չգիտեմ, երրորդ, չորրորդ, հինգերորդ հանգամանքը, պաշտոնական հաղորդագրությամբ, գոնե ընդհանուր գծերով իրավիճակը չներկայացվեց։ Այսինքն, երբ որ իշխանության տարբեր դեմքեր և հենց ինքը Նիկոլ Փաշինյանը անդադ խոսում են տեղեկատվական ծերորի ահաբեկչության մասին, սա տեղեկատվական ահաբեկչության բաղադրիչներից մեկն է, երբ որ տեղի ունեցել միջադեպ, կա սահմանագծի հետ կապված անընդհատ տարածվող տեղեկատվություն ամենատարբեր հարթակներում, և իշխանություն այդ իրավիճակում ուղղակի գոյություն չունի։ Եվ այս իրականության մեջ կարևոր հարցը, երեք մեր հայտնի իրավապաշտպաններից մեկը ներկայացրել վիճակագրություն, Սիրանուշը Սահակյան, որ կա Ադրբեջանում 50 հաստատված ռազմագերի և կան ևս, եթե չեմ սխալում, 80-ը, որ Ադրբեջանը մինչև հիմա չի հաստատում։ Առանձին նոյեմբերի 16-ի, այսինքն ադրբեջանական վերջին ագրեսիայի մասով, մենք դեռևս ունենք 11 ռազմագերի, որոնք գտնվում են Ադրբեջանում։ Եվ այսպիսի իրավիճակները Հայաստանը պարտավոր է ամենաէֆեկտիվ ձևով օգտագործելու և դրանց դիմաց ստանալու շատ ավել է։ Նույնիսկ 1-2-3 մարդու կյանք այս պահին փրկելը կամ ժամանակից շուտ նրանց վերադարձնելը, դա արդեն իսկ փրկություն է, որտեղ այն մարդիկ, ովքեր գտնում են գերության մեջ, նրանց կյանքը ցանկացած պահի խոցելի է։ Բայց տեսեք, դուք նշեցիք և սա բոլորին հետաքրքիր, այսինքն մենք ունենք այնտեղ մի քանի տասնյակ գերիներ և կարող ենք վանակության առարկա դարձնել այս երկու գերիներին։ Ի վերջո Ալիևը նաև իր հասարակության առաջ ինչ որ իմաստով դեմքը փրկելու խնդիր ունի և կարծում եմ, որ շատ ավելին պատրաստ էր վճարել, քան
սովորաբար վճարում են գերիների վերադարձի համար։ Ինչու իշխանությունը չի օգտվում սրանից։ Սա վախի արդյունք է հակառակորդ շնամական երկրի քաղաքական իշխանությունից, թե պայմանավորվածություն կարող ենք համարել։ Տեսեք, մի կողմից ունենք անգացի կարգավիճակում գտնվող Հայաստանի իշխանություն, որը ոչ մեկի առաջ չի կարող նախապայման ներկայացնել, ավելին արդեն տևական ժամանակ է սուբյեկտայնության իր կարգավիճակը կորցրել է, եւ նրան ասում են այն, ինչ այդ պայն անհրաժեշտ է, եւ նա անում է այն, ինչ պետք է երրորդ կողմին, չորրորդ կողմին, եւ իհարկե իր համար ամենաառաջնայինը անհրաժեշտ է իշխանությունը պահելու համար։ Հիմա երկրորդը, մենք պահանջ ենք դնում մեր ռազմագերիների վերադարձի հետ կապված մի մարդու առաջ, ու բացեբաց հայտարարում է, որ գիտեք, ասում են, մեր համար գերի չկա, ասում են, դեռևս պիտի պարզենք հանգամանքները, թե ինչ արդյունքում են այդ գերիները հանդիպում։ Այսինքն, այս մարդկանց համար մարդկային կյանքը գրոշի արժեք չունի ուղղակի։ Այսինքն, նստել սրանց բացատրել, թե ինչքան կարևոր է այդ մարդկանց մեկ օր շուտ վերադարձը, ուղղակի իմաստը չունի։ Դուք հիշում եք, ընտրական ժամանակահատվածում ամբիոնից հայտարարեց, չեմ հիշում, որ բնակավայրում հանդիպման ժամանակ, որ մեր սիրելի գերիները մեր եղբայրներն են, սպասեն, բա մինչև մենք ստեղ ընտրությունները զբաղված, այսինքն այս մարդը ուղղակի որևէ ձևի կամ չի պատկերացնում, կամ շատ ավելի հավանական է նպատակային ձևով փորձում է գերիների հարցը փակել, իսկ ինչպես պետք է փակել գերիների հարցը, վարկաբեկել այդ մարդկանց, նշանակել հանցագործներ, դասալիքներ եւ այլն, որպեսզի գերիների հարցը գոնե ներ հայաստանյան օրակարգից դուրս գա եւ իշխանության համար այլևս խոցելություն չներկայացնի։ Ցավալիորեն դա արվում է Նիկոլ Փաշինյանից եւ նրա տարբեր թիմակիցների անմիջական մասնակցությամբ, եւ այսօր թիրախավորվել են ոչ միայն կոնկրետային մարդիկ, ովքեր գտնվում են գերության մեջ, այլ թիրախավորվել են նրանց ընտանիքները, թիրախավորվել են նրանց ընկերները, թիրախավորվել են նրանց շրջապատը, որտեղ վերցնել եւ նշանակել մարդկանց հանցագործներ նշանակում է խոցելի դարձնել ոչ միայն կոնկրետ այլ մարդկանց, այլ նաեւ նրանց շրջապատին։ Եվ եթե մենք թվում է, թե սարկազմով էր Ալիևը մի քանի առաջ խոսում այն մասին, որ մենք մարդկանց ազատում ենք, իսկ իրենք բռնում կալանավորում են, դա ներ հայաստանյան տերույթում ավելի շատ քննարկվեց Ադրբեջանի նախագահի այդ սարկազմը պարունակող հայտարարության համատեքստում։ Իրականության դրսում լավ իրականության մեջ Ադրբեջանի նախագահի ուղերձը ոչ նշված էր ադրբեջանական հանրության, ոչ էլ հայկական։ Դա ուղված էր միջազգային հանրության առայն, որ դուք ինձ վրա ճնշում եք գործադրում, առաջ եք բերում հնարավոր խոշտանգումների կամ մարդու իրավունքների կապված հարցերը, բայց մենք այդ գերիներին հանձնում ենք Ադրբեջանին, Հայաստանին, իսկ Հայաստանում այդ մարդկանց ուղղակի կալանավորում են, իսկ զբանը հանցագործ շրջակում եւ այլն։ Այսինքն, այս իշխանության ցանկացած քայլ եւ ներ հայաստանյան տեսանկյունից եւ մեր միջազգային իմիջի առումով եւ առհասարակ մեր դերակատարման առումով, այդ չեղած դերակատարման առումով գնում է շատ ավելի զրոյացման, քան մենք այսօր պատկերացնում ենք։ Հիմա դուք ազգային ժողովի պատգամավոր եք, չգիտեմ, դստու տալիս են գնակ առաջնագից, հատկապես դուք, երբ որ պաշտպանության հարցերով միշտ եք զբաղվել, որովհետեւ ներողություն եմ խնդրում, տեղեկություններ կան, որ սահմանն այդքան էլ լավ իրավիճակ չի կացարանների առումով, կահավորման առումով, իվերջո մենք էլ հրապարակել էինք տեսանյութ, որտեղ ակնառու երևում էր դեռ աշնանը հոկտեմբեր ամսվա ավարտին, որ զինվորները քննում են ուղղակի լաթի կտորներով պատրաստված ինչ-որ կացարանում։ Հիմա ինչ վիճակ է։ Տեսեք, մի զավեշտալի պատմություն պատմեմ այս թեմայի հետ կապված, ես մինչև այդ սրա մասին չէի խոսում, որովհետև Արշակ Կարապետյան այդ պաշտոնավարում էր։ Ուրեմն ռազմական բյուջեի քննարկման ժամանակ, որը ներկայ էր նաև Արշակ Կարապետյանը, ու քննարկման դրընթացն էս շրջանակներում թեմայից դուրս, այսինքն քննարկվող թեմայից դուրս շուր եկա, ասացի, որ ես դիմել եմ առաջնագիծ մեկնելու համար, ձեր զինված ուժի գլխավոր շտաբպետը իր նեղությունը չի տալիս, օրենքը խախտելով գրության չի պատասխանում, ասում եմ, հետո իմ արձագանքից հետո դուք եք գրում, որ այս պայն նպատակահարմա չեք համարում։ Ինչո՞ւ է պայմանված նպատակային չհամարվելը։ Ասում եմ, գիտեք, քանի որ մենք այնտեղ ինտենսիվ աշխատանք ենք անում, այն խմբերը, որոնք գնում են այնտեղ, ասում եմ, մենք պետք է մարդ նշանակենք, կազմակերպենք այցը եւ այլն, մենք գործից բավականին հետ ենք ընկնում, ասում եմ։
Ուիշտ է այստեղ զավեշտալինը։ Ոչ միայն այն է, թե ինչ ներկայացնում է տվյալ անձը, իսկ Նիկոլ Փաշինյանն ուղարկեց այնտեղ, որտեղ պետք է իշխող փուլում ուղարկեր, այլ այն, որ այդ կարճ խոսակցությունը երևի 10 րոպե հետո Պաշտպանության հանձնաժողովի նախագահ Հանրանիկ Քոչարյանը լրիվ այլ համատեքստում խոսեց այն մասին, որ իրենք նախորդ շաբաթ դրանից գնացել են առաջնակից, հանդիպում են ունեցել զինծառայողներ եւ այլն։ 3 թե 4 հոգով։ Դրանից եւս կես ժամ հետո լրիվ այլ համատեքստում էր հանձնաժողովի մեկ այլ անդամ ներկայացրեց, թե ինքը ոնց է գնացել Գեղարքունիքի հատվածում տեղակայված մարտական հենակետը։ Իհարկե երկուսի պատմությունում լրիվ այլ բան էր, բայց փաստացի Պաշտպանության նախարարը դեռ հայտնի կենթանու կարգավիճակում էր այդ, որտեղ ինքը ինձ շատ լուրջ դեմքով համոզում էր, թե ինչքան խնդրահարույց կլներ իմ այցը առաջնագից կազմակերպչական եւ մնացած առումով, բայց պարզվեց, որ վերջին 2-3 շաբաթվա ընթացքում նվազագույնը 2 խումբի իշխանական պատգամավորների ավելի մեծ խմբով ես մենակ էի խնդրել այցելել այն առաջնագից։ Այսինքն միակ տրամաբանական բանը, որը մնում այստեղ այն է, որ իշխանությունը ուղղակի խուսափում է իմ այնտեղ հայտնվելուց։ Որպեսզի չտեսնեք եւ չխոսեք դրա։ Նիկոլ Փաշինյանը սկսած վերջացած մնացածներով Պաշտպանության նախարարը կլինի, Պաշտպանության նախարարությունը կլինի, զինված ուժերի գլխավոր շտաբը կլինի։ Դրանք մարդիկ են, որոնք ճանաչում են գիտեն իմ հնարավորությունները եւ իմ առաջնագից հայտնվելը նրանց համար իրականում սպառնալիք է, նրանց իշխանության համար նրանք համարում են սպառնալիք։ Բայց իրականության մեջ կա թեմա երկրորդ մասը, նույնիսկ զինուժի կադրի հրապարակումը, երբ որ պաշտոնական պաշտպանության նախարարությունն է հրապարակում, եղավ նաև լրագողների մեկ այդ երևի 1-1.5 ամիս առաջ, նույնիսկ այդ կադրի հրապարակումը իմ համար բավարար է նշելու, որ իրականության մեջ մենք բավականին խորը խնդիրներ ունենք առաջնագծում։ Եվ մենք չենք ունենա վերջին 2-3 ամսվա ընթացքում այդքան զոհեր, մենք չենք ունենա այդքան գերեվարվածներ, եթե առաջնագծում իրականացվեր այն աշխատանքը, որը պետք է լիներ։ Նույն հանձնաժողովի նախագահը ասում է, եւ ընդ որում շատ լուրջ է ասում, ասում է, գիտեք, ժամանակին սովետական շրջանում օրինակ ուսանողական խմբերն էին գնում աշխատանքներ տանում եւ այլն եւ այլն։ Գիտեք, ես իմ պատասխանը հետեւյալն է եղել։ Ես մաքսիմալ փորձում եմ թեմա բահել դաշտում, թույլ չտալ, որ թեման գնա երրորդական, չորրորդական հարցեր շուրջ։ Ասում եմ, այն կոմունիկացիան ուղված է հիմնական տեխնիկա միջոցներ, որ այսօր կան, ասֆալտ անող բրիգադներ, շինարարություն անող բրիգադներ, այդ դրսից բերվող վարկերի առանձին քանակով վերված այդ աշխատանքները, որոնք իրականացում են, այդ տեխնիկա 30% է, եթե մենք տրամադրենք առաջնագծի այդ հատվածին, դա 100 քանի կիլոմետրանոց հատված է։ Մենք ոչ մայիսի 12-ին նման ներխուժում կունենանք, ոչ էլ նոյեմբերի 16-ին։ Բայց քանի որ իշխանության գլխավոր խնդիրը ոչ թե սահմանների անվտանգությունն է, այլ իշխանության պահպանումը, ապա իշխանությանը մոտ կանած տեխնոլոգները նրանց խորհուրդ են տալիս անել ասֆալտ, անել սա։ Ոչ թե դիրքերը չեն ներում ժողովրդին։ Այո, դիրքերը տեսնում են շատ համանապատակ թվով մարդիկ եւ այլն։ Եվ նույնիսկ երբ որ դու օրինակ իրեն կադրով ցույց են տալիս մի դիրք, որտեղ տեղակայված են ինչ-որ բետոնե համաշինական, այսպես ասեմ, կառույցներ եւ այլն եւ այլն, դա միայն դիրքի անվտանգություն չի ապահովում։ Հիշեք այն հայտնի դեպքը, երբ նոյեմբերի 16-ի ներխուժման ժամանակ Երևանում էին հեռախոսում նկարում էր ադրբեջանցի զինծառայողը։ Ինչ էր, տեղում ստեղծված էր մի հատ փոքր համաշինական կառույց, որը թեև տեղում պաշտպանված էր, բայց կոմունիկացիաների ապահովման մատակարարների առումով որևէ հնարավորություն, որևէ անվտանգ կապ չուներ այդ հենակետը։ Այսինքն դու սարի գլխին գնում ես մի հատ օշկայես հենակետում, որտեղ դու կարող ես, չես կարող մատակարարում իրականացնել, օժանդակություն ապահովել, սպառազինություն մատակարարել, անվտանգ ճանապարհով թիկունքային, սննդային ապահովում իրականացնել, ապա քո իրականացած աշխատը գերի ես մատակարարում։ Դա արժեք չունի։ Եվ դրա համար շատ հեշտ շրջափակվում է այնտեղից պաշտպանվելու հնարավորությունները մեծ չէ, սահմանափակ է ժամանակային առումով, եւ որքան ես եմ տեղյակ, նրանք շրջափակվել են, մոտ 1 օր մնացել են շրջափակման մեջ եւ նոր միայն դրանից հետո Երևանվել են։ Այսինքն, ստեղծված իրավիճակը, եթե դրվագային դնենք վերլուծան տակ, ապա ոչ թե Արշակ Կարապետյանը նախ պետք է անվենա, զինված ուժերի գլխավոր շտաբը պետք է անի, որտեւ մարտունակության համար զորքերի առաջնագծի այդ իրավիճակի համար մեկ պատասխանատուն զինված ուժերի գլխավոր շտաբը պետք է։
ցանկացած արշակ կարապետյանով ստիպված ես դրանից հետո ինքս հայտարարեցի որ եթե պաշտպանության նախարար փոխվել է ապա կար ժամանակում զինված ժողովի շտաբի պետի փոփոխությունը նպատակը հարմար չէ բայց սրանք այնքան են ջարդել կոտրել այն հիմնասյուների որի վրա անվտանգային համակարգն է դրված իսկ անվտանգային համակարգի մեջ նաև մտնում են ազգային անվտանգության ծառայությունը իր սահմանապահ ծառայությամբ ռազմական հակահետախությամբ եւ այլն որ արդեն չգիտես մի կողմին կպնում ես մյուս կողմն է փլուզվում մյուսին կպնում ես մյուս կողմն է փլուզվում եւ իրավիճակը այս տեսանկյունից իհարկե սարսափելի է Պարոն Աբրամյան, վերջերս ես հետևում եմ ադրբեջանական լրատվամիջոցներից մեկի ռեպորտաժին, որ արված էր հենց ձեր նշած հատվածում, հետաքրքիր է իշխանությունները հերքում են, բայց ադրբեջանական կողմի հրապարակած կադրերից ակնհայտ է երևում, որ իրենք հասել են միջև այն հատվածները, որտեղ տեսանել է այդ միջպետական ճանապարհը։ Դուք ինչպեսի տեղեկատվություն ունեք եւ ինչ վտանգներ է առաջացնում ադրբեջաների այդ դիրքերում հայտնվելը։ Ես ինքս տեսել եմ այդ տեսանյութը, կարծում եմ տեսանյութի մասին ենք խոսում, մոտ 20-25 տեսանյութ էր, որը Սիսիան-Գորիս ճանապարհահատվածի տարբեր մասերում, ազդեցության առաջնագծից կադրեր է արված, իրականում այդ կադրերը բավականին ծանր ուղերներ էին փոխանցում բոլոր այն մարդկանց, ովքեր գոնե նվազագույն պատկերացում ունեն առաջնագծի եւ դրա հիմնական հնարավորությունների մասին ընդ որում կադրերը տարված էր տարբեր հատվածներից մանրամասներով որոշակի փաստական տեղեկություններով ներկայացում էր մեր տեղաբաշխվածությունը սահմանի այդ հատվածով նրանց հնարավոր հարվածի ուղղությունները կամ առաջխաղացման ուղղությունները այդ ճանապարհին հայկական դիրքերի տեղաբաշխումը եւ այլն Այսինքն ակնհայտ է, որ եւ մայիսի 12-ի ադրբեջանական ներխուժումը, եւ նոյեմբերի 16-ին ներխուժումը, միջև այդ գործընթացին նախորդել էր բավականին խորը հետախուզություն, ընդհանուր մեր պաշտպանական հնարավորությունների անձնակազմի տեղաբաշխման վերաբերյալ, եւ այդ ներխուժումը եղել էր հաշվի առնելով այդ իրավիճակը։ Ես չեմ ուզում առաջիկայի կամ ապագայի հետ կապված դժգույն կանխատեսումներ անեմ, բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը սահմանային տարբեր ուղություններով անընդհատ խորը եւ օպերատիվ հետախուզություն է իրականացնում, փորձում է ֆիքսել սահմանագծի մեզ համար խոցելի ուղությունները եւ ամենատարբեր փուլերում իր խնդիրները առաջմաղելու համար փորձելու է սահմանային միջադեպերի կամ ագրեսիայի գնալ։ Նաև կադրերը փաստում են այն բնդումները, որոնք իշխանությունները հերքում, որ այդ միջպետական ճանապարհները ճանապարհը Ադրբեջանի թիրախում է զինված ուժերի։ Տեսեք, որտեղ որ տեղակայված են ադրբեջանական դիրքերը, օրինակ պայմանական իշխանասարի ուղությունը։ Իշխանասարից ու տարբեր հատվածների ճանապարհը քարտեզից բնականաբար չափելի է։ Կան հատվածներ, որոնք ականանետի համար արդեն խոցման հնարավորություն ստեղծում են պայմանական 120 մմ-անոց ականանետերի համար։ Այսինքն ճանապարհը խոցելի պահելու համար ժամանակակից պայմանը միակ է դրան կարելի նաև հեռար հրետանով կամ հրթիռային համակարգի միջոցով պահել, բայց ականատերը, որոնք փոքր հրետանի են համարում, նույնիսկ փոքր հրետանու համար ճանապարհի որոշ հատվածներ արդեն խոցելություն են ստեղծում։ Ես չեմ ուզում շատ մանրամասնեմ, թե այդտեղ ինչ պետք է իրականացվեր, որը չի իրականացվում, կամ գոնե տեսանելի աչքով դա չի երևում։ Ամեն դեպքում որևէ պայմաններով անկախ այն հանգամանքից, թե Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ ինչպեսի այսօր գործընթաց է տեղի ունենում, նրանց հետ չի կարելի խոսել միայն փափուկ լեզվով եւ ցանկացած պարագայում, եթե նույնիսկ Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորեն, Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ սահմանները բացվեն, դա մեզ համար երկարաժամկետ կտրվածքով դեռևս անվտանգություն եւ խաղաղություն չի երաշխավորում եւ մեր նպատակը պետք է լինի, իհարկե սրանց պայմաններում դա ասելը մի փոքր իրական չէ, բայց ցանկացած հաջորդ իշխանության համար Դա առաջնային քայլը պետք է լինի սահմանային անվտանգության ապահովումը, սկսած տարբեր անցակետերից վերջացրած այն հատվածներում, որտեղ նույնիսկ աչուձախ բնակավայր չկան։ Եվ վերջում, պարոն Աբրամյան, տեղնեսով հանրապետական կուսակցության համագումարը նախագահ Սերժ Սարգսյանը ծավալուն ելույթ ունեցավ։ Ըստեղության տարին մոտենում է ավարտին եւ դժվար է սպասել որևէ քաղաքական նոր իրադարձություն, եթե իհարկե կատակլիզմներ չլինեն, բայց
նաև հանրագումարը ձեզ, համագումարը ձեզ համար տվեց հարցի պատասխանները, թե ինչ ճանապարհով եւ երբ է հնարավոր ազատվել այս իշխանություններից։ Մի քանի հարթության մեջ աշխատանք կա, որը հետ կապված մինչև համագումարը դեռևս քննարկում է եղել եւ գործադիմանում եւ համագումարից առաջ ուսակցության խորհրդի նիստում։ Մեր գլխավոր խնդիրը մնա տարբեր փուլերում։ Դա եղել է մեր քաղաքացիների հետ ոչ ճիշտ կոմունիկացիայի ապահովումը։ Սկսած այն տարիներից, երբ հանրապետական ուներ իշխանություն եւ ամենատարբեր հարցերի շուրջ սկսած իրականացվող աշխատանքների, վարվող քաղաքականության, արտաքին եւ ներքին բլոկում իրականացվող գործընթացների մասին հանրության հետ ճիշտ կոմունիկացիայի միջոցով շփվելներ, վերջացած 2018-ի հայտնի իրադարձությունները եւ դրան հետեւած գործընթացները։ Սա միայն հանրապետականի խնդիր իհարկե չէ, որովհետև հատկապես հետպատերազմյան իրավիճակում, երբ որ անխուսափելի էր թվում այս իշխանության հեռացումը, որովհետև մարդիկ դեռևս հույս ունեին, որ նույնիսկ միայն բարոյական տեսանկյունից այս իշխանությունը իր ներկայությունը որևէ ձևով այլևս նպատակահարմար չէր համարում, փաստացի կար կուլմինացիոն իրավիճակներ, որտեղ կարող էր իշխանությունը փոխել, բայց դա տեղի չունեցավ։ Իհարկե քաղաքական առումով կարող են տարբեր գործոններ առաջ բերվել, իշխանության տարբեր սխալները նոյեմբերի 9-ից հետո, բայց իրականության մեջ դրանք ամենակ ածանցվող ինչ-որ բաղադրիչներ ունեցող պրոցեսներ։ Մեր գլխավոր խնդիրը դա հասարակության հետ ճիշտ չաշխատելն է, մարդկանց համար անկարելի չլինելն է, այսինքն մարդկանց շատ ավելի փոքր խմբերի համար անկարելի լինելներ, քան կարող էր կամ քան անհրաժեշտ էր գլխավոր խնդիրը լուծելու համար։ Եվ առաջիկա տարիների համար սա հանգրվանային էր հանրապետականի համար նաև ինքնամաքրվելու, վերլուծելու բոլոր սխալները եւ խնդիրները, գնահատական տալու դրանց, նշելու են հիմնական ուղղությունները, որոնք շարժվելու են, բայց ես կարծում եմ, որ այս ամենի հիմքում երկու բան պետք է ամենայն դեպքում հաշվի առնել։ Առաջինը արդիականացումը ուսուցչության պետք է շարունակվի, որովհետև դա պահանջում է միջազգային տենդենսները, ուսուցչությունները, եւ դա պահանջում է նաեւ այսօր ստեղծված իրավիճակը, եւ երկրորդը քաղաքացիների հետ ճիշտ երկխոսություն ծավալելու հնարավորությունները պետք է դառնան շատ ավելի էֆեկտիվ։ Շնորհակալություն։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եմ ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրամյանին հետ։ Տեսություն կանգնեմ։